Այս տարի մեծ պահքը սկսվում է եւ սկսվել է արդեն փետրվարի 12-ից 11-ին մենք նշեցինք Մումբարե կենթանի տոնը եւ պիտի տևի 48 օր։ Սա մեզ համար, մեր եկեղեցու համար լավագույն շրջանն է, որպեսի մարդիկ պահեն պահքը, իրենց ուխտը Աստծո հետ նորոգեն եւ եւս մեկ անգամ մեկ քայլով առավել մոտ լինեն Աստծուն։ Ուրեմն իմ խնդրանքը մեր ժողովրդին, որ այս պահքի ընթացքին իրենց ավելի զուսպ պահեն այն խնդիրները, այն մտքերը, որ մարդկանց մեջ կա, որ դիմացինի նկատմամբ չարությամբ են լծված, կամ իրենց նկատմամբ են չարությամբ լծված, մեկը մյուսին նեղացրել է, սա լավագույն շրջանն է, որ այդ խնդիրները հարթեն եւ կարողանան միասին առավել զորեղացած հավատքով սպասել արդեն մեր Տեր եւ Փրկիչ Հիսուս Քրիստոսի հրաշափառ հարությանը։ Մենք պահքի մեջ կլինենք միչեւ Սուրբ Հարության ճրակալույցը, որը որ պիտի լինի մարտի 30-ին եւ 31-ին արդեն պիտի նշենք մեր Տեր եւ Փրկիչ Հիսուս Քրիստոսի հրաշափառ հարությունը։ Հաճախ եկեք եկեղեցի այս ընթացքին, հաճախ Սուրբ Գիրք ընթերցեք եւ եկեղեցու հայրերին ընթերցենք մեր ժողովրդին, որ կարողանանք, նորից եմ ասում, նորից մեկ քայլով մոտենալ Աստծուն։